Բարի երեկո, եթերում կնոջ օրագիրն է։ Հացամթերքն անպակաս է մեր նախաճաշի, ճաշի եւ անգամ ընթրիքի սեղաններից։ Եվ պատահական չէ, որ մեզանում ամենամեծ սպառում ունեցող սննդամթերքը հենց հացն է։ Ամենատարբեր բաղադրություններով, գույնով եւ պահպանման ժամկետով հացերից որն ընտրել։ Այս թեմայի շուրջ այսօր կզրուցենք Հայաստանի ազգային ագրարային համասարանի բուսաբուծական մթերքների վերամշակման տեխնոլոգիաների ամբիոնի դոցենտ Նարինե Հովանիսյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ կարևորություն ունի հացը մեր օրգանիզմի համար։ Բացի այն հանգամանքից, որ հացը համարվում է առաջին անհրաժեշտության սննդամթերքներից, ունից հացը ինքնարժեք եւ հասանելի ազգաբնակչության բոլոր խմբերին, այն նաեւ ապահովում է օրգանիզմին B վիտամինների ամբողջական կոմպլեքսը։ Եվ միայն հացամթերքների եւ ալերային արտադրանքի միջոցով ենք մենք ստանում անհրաժեշտ քանակությունը վիտամինների։ Այդ իսկ պատճառով հացը համարվում է սննդակարգի անբաժանելի մաս։ Որքան ենք սպառում միջինում օրվա, ամսվա եւ տարվա կտրվածքով։ Մեր երկրում ամենամեծ քանակությունը կազմում հացի սպառման, քանի որ մյուս երկրներում այդ ցուցանիշը մի փոքր ավելի ցածր է։ Հայաստանում հաշվարկված է միջինը օգտագործվում օրական մինչև 400-300 գրամ հաց։ Ինչ բաղադրությամբ հացեր են այսօր առաջարկվում սպառողին։ Հացամթերքների տեսականին շատ բազմազան է եւ լայն։ Եթե նախկինում օգտագործվում էր միայն մատնաքաշ, հրազդան, լավաշ, ազգային հացատեսակները, այսօր շուկայում մենք կարող ենք հանդիպել բազմաթիվ տեսականներ՝ սերմերով հաց, քունջուտով հաց, թթխմորով պատրաստվող հաց, մակարդներով եւ այլն։ Այսինքն այս տեսանկյունից հացամթերքների արտադրությունը մեր երկրում եւս կտրուկ զարգացում է ապրում, ըստ լայն տեսականների։ Եվ սա նաև պայմանավորված է, որ Հայաստանում սպառողի ճաշակի, հա, ճակերտներով ասենք, փոփոխության հետ։ Իսկ որոնք են այս բաղադրիչների օգտակար հատկությունները, թերությունները։ Առհասարակ կախված թե ինչ որ նպատակով է կիրառվում հացամթերքները։ Օրինակ տարեկանի հացը համարվում է երբեմն դիետիկ հացատեսակ, մինչդեռ դա չի թույլատրվում բարձր թթվանություն ունեցող ստամոքսի դեպքում կիրառել, քանի որ տարեկանի հացամթերքում միակ տեսականին է, որը որ ունի մինչև 14-ից 15 աստիճանն է ման թթվանություն, ինչը բավականին բարձր է։ Նաև որոշ դեպքերում մենք միշտ նշում ենք, որ թեփով պատրաստված հացը դիետիկ է համարվում, սակայն դրանք էլ եւս թեփ են հանդիսանում բավականին դժվարամարս եւ էլի չի թույլատրվում որոշ խմբերին։ Այսինքն մարդը ինքը պետք է փորձի հասկանալ, թե տվյալ հիվանդության, չասենք, հա, ինչ որ առողջական խնդրի դեպքում որ տեսականից օգտվել։ Եվ կա ուղղակի պրոֆիլակտիկ նպատակներով, դրանք մի առանձին խումբ են հացամթերքների, կոչվում են բուժիչ կանխարգելիչ նշանակության հացամթերքներ, պրոֆիլակտիկ նպատակներով կիրառվում են տարբեր տեսականներ, սա արդեն կախված է մարդու նախասիրություններից։ Իսկ նախընտրությունը տալ թթխմորով թե խմորիչով պատրաստված։ Ես իմ անձնական կարծիքով նշեմ, որ թթխմորով պատրաստման եղանակը երկու տեսակ է։ Կա եղանակ, որտեղ որ բացարձապես չի կիրառվում խմորիչներ, բայց այսպիսի թթխմորի բազմացման պրոցեսը բավականին բարդ է եւ երկարատև։ Եվ կա թթխմորով պատրաստված եղանակ, որտեղ թթխմորի մեջ է կիրառվում խմորիչները։ Այսինքն տվյալ թթխմորից հետագայում որ պատրաստվում է հաց, միևնույնն է իրենք անցնում են։ Եթե չի կիրառվում էլ նույնիսկ, այս դեպքում խմորման պրոցեսն ընթանում է, խմորման պրոցեսի ընթացքում այսպես թե այնպես չկա խմորիչ, բայց վայրի մանրեներ այսպես թե այնպես միջավայրից վերցնում են թթխմորը, որպեսզի խմորման պրոցեսը տեղի ունենա։ Չնայած որ խմորիչների մասին կարծրատիպային կարծիքը մի քիչ էլ որ ասում են այդ կենթանի դիակներ են եւ այլն եւ այլն, դրանք ուղղակի կուլտուրաներ են, շաքարասնկեր են, որոնք որ կիրառվել են բավականին երկար տարիներ։ Համենայն դեպս սննդամթերքի վերամշակման տեսանկյունից այսօր հացաթխման տեխնոլոգիաները չեն թույլ տալիս ավելի շատ այդ բարելավիչներ հավելումներ եւ խմորիչների մեծ քանակություն կիրառել, որովհետեւ տեխնոլոգիապես դրանք անհնարին են։ Մեծ քանակության դեպքում դա հանգեցնում է մեկ այլ ընթացքի, այսինքն եթե ուզում ենք խմորիչի միջոցով ավելացնել խմորման պրոցեսը, արագացնել, մեծ քանակության կիրառման դեպքում գալիս է արդեն գերխմորման պրոցեսը, որը որ էլի տեխնոլոգիայի վրա անդրադառնում, այսինքն չենք ապահովում հացի որակ։ Կա օպտիմալ
չափաբաժին, խմորիչները կազմում են խմորի զանգվածի 2-3%-ը առավելագույնը եւ ավելի մեծ քանակություն չի կիրառում, քանի որ դա տեխնոլոգիապես հնարավոր չէ։ Իսկ ինչ է հուշում, ինչը կարող է մեզ հուշել, հա, հացի տեսքը, գույնը, արդյոք հոտը լավն է, թարմ է։ Թթխմորով պատրաստված հացի հոտը զգալիորեն տարբերվում է, քանի որ այնտեղ կաթնաթթվային խմորումը տեղ ունենում ավելի շատ եւ կաթնաթթվի հոտը ինքը հենց պայմանավորում է հացի հաճելի բույրը եւ նաեւ համը։ Մյուս խմորիչներով պատրաստվածի դեպքում մի փոքր այդ բույրի տեսանկյունից այնքան էլ արտահայտիչ չի։ Նաեւ թթխմորով պատրաստված հացի դեպքում մենք ովքեր որ արդեն մասնագիտացված են եւ ունեն լավ հոտառություն, անմիջապես զգացվում է թթվային հոտ։ Ինչը խմորիչով պատրաստվածի դեպքում այդքան էլ նկատելի չի լինում։ Իսկ սև հացի դեպքում գունանյութեր օգտագործվում են։ Կան որոշ տեսականիներ, որտեղ ոտ կիրառվում են։ Սակայն մեր երկրում այս պայծրությամբ ալյուդի տեսականիներ կան եւ դրանց կիրառությունը բավականին լայն է։ Գունանյութերով պատրաստված հացամթերքները արտաքին տեսքից անմիջապես իրենք տեսանելի են, քանի որ նույն սև հաց ասելով մենք նկատի ունենք նաև տարեկանի հացը, դա ունի շատ ավելի բաց գունավորում՝ ի տարբերություն սև հացի տեսականիների, էլի։ Այս տեսանկյունից հնարավոր է անմիջապես տարբերակել, որոնք են գունանյութով պատրաստված եւ որոնք են ուղղակի պատրաստված ցածր կարգին ու երկրորդ տեսակի ալյուդի, ալյուդից կամ տարեկանի ալյուդից կամ այլ տեսակի ալյուդներից։ Եվ նաև մեր օրերում մեծ սպառում ունեն ածուխով պատրաստված հացը, լավաշը։ Որքանով են օգտակար սրանք։ Ածուխով պատրաստված հացի դեպքում դրանք դասվում են հացամթերքների արտադրության մեկ այլ կատեգորիայի, որոնք չեն ներառվում այդ լայն սպառման արտադրատեսակները։ Այսինքն հանդիսանում է բուժիչ վանխարգելու նշանակության հացամթերք, որոնք որ արտադրվում են այլ ստանդարտներով իրականում ամբողջ աշխարհում, ինչպես որ ընդունված է։ Եվ կիրառել ածուխի որոշակի չափաբաժին հացաթխման մեջ, այստեղ պետք է նաև հաշվի առնել, թե ինչպես է հաշվարկվել այդ չափաբաժինը, ինչքան կարելի է օգտագործել, չէ՞ որ ցանկացած այլ բաղադրիչ, որը կարող է օգտակար լինել օրգանիզմին, կարող է նաև վնասակար լինել։ Մեկի դեպքում օգտակար է, մյուսի դեպքում վնասակար է։ Ինչպես է հաշվարկվել ածուխի քանակությունը, որը կիրառվել է տվյալ հացատեսակներում։ Եվ արդյոք դա սա այն հացամթերքների տեսականիներն են, որոնք որ պետք է անցնեն բժշկակենսաբանական փորձաքննություն։ Որ հացն է համարվում դիետիկ։ Ածուխը հանեցինք, լավաշը։ Ինչու՞ չէ, նաև լավաշն էլ է համարվում դիետիկ։ Դիետիկ են համարվում նաև թեփով պատրաստված արտադրատեսակները, սերմերով պատրաստված արտադրատեսակները, այսօր մենք շուկայում ունենք բավականին հաջողված ամբողջահատիկից պատրաստված հացատեսակները, որոնք որ կալորիայի տեսանկյունից ցածր չեն, բայց դրանց օգտագործման քանակությունը շատ ավելի ցածր է, քանի որ օրգանիզմին տալիս է հագեցվածության զգացողություն եւ ի տարբերություն սպիտակ հացերի մարդ պահանջարկ չի ունենում, որ էլի հաց օգտագործի։ Մի կտորից կարողանում կշտանալ ու էլ ուշքումից հացը չի լինում, էլի։ Տարբերությունը սա է։ Եվ բացի դրանից թեփով հացը բաղնակում է ասենդային մանրաթելքեր, որոնք նպաստում են օրգանիզմից դուրս բերելու թունավոր նյութերը, ինչը որ նպաստում է նաև քաշի նվազեցմանը։ Ինչպիսի բաղադրությամբ հաց պետք չէ գնել, խուսափել։ Եթե անկեղծ ասեմ, Հայաստանի մեր շուկայում նմանատիպ արտադրատեսակներ գրեթե չկան եւ այս տեսանկյունից մեր արտադրողները բավականին բարեխիղճ են հացամթերքների արտադրության բնագավառում։ Իսկ պահպանման ժամկետները ինչպիսին պետք է լինեն։ Հացի պահպանման ժամկետները այնպիսին են, որ երկարաձգել դա հնարավոր չի, դեռևս ամբողջ աշխարհով հետազոտություններ են, ինչպես կարելի է երկարաձգել հացամթերքների պահպանման ժամկետները։ Սակայն հիմնական սպիտակ հացի 18-ից 24 ժամ առավելագույնն է սահմանված, որ հնարավոր է պահպանել։ Կան որոշակի տեսակներ, որոնց մեջ օգտագործվում է օրինակ ասկորբինաթթուն, սրանց պահպանման ժամկետները մի փոքր ավելի երկար են, եւ բայց դա 3-ից 5 օրը չի գերազանցում, իհարկե։ Այսինքն ես էլի նշեմ, որ հացամթերքների արտադրության տեխնոլոգիաները բավականին
ասենք բարդ են, բայց իրենք վերամշակման տեսանկյունից մի փոքր այդքան ճկուն չեն։ Դժվար է իրենց հետ էլի այդ երկարաժամկետ պահպանելը։ Շնորհակալություն։ Սեփական փորձով դեպի հրաձգարան։ Սպառունքի տեսակները գնալով online-ում են։ Դիտենք տեսանյութը եւ վերադառնանք։ Հաճախ նյարդայնանում ենք, ավելորդ լարվում, անտեղի բարկանում։ Ինչ անել այս էմոցիաների հետ, ինչպես կառավարել դրանք։ Գիտեք, մեր հույզերը հիմնականում բացասական են եւ իրենք կարող են մեզ հետ անել ամեն ինչ։ Թունավորել մեր կյանքը, հասցնել մինչեւ հոգեմարմնական, ֆիզիոլոգիական խնդիրներ։ Եվ ամեն մեկը ունի իր թերապիաները, ենթագիտակցաբար կամ գիտակցաբար։ Մեկի համար դա յոգան է, մյուսի համար մարզելը, ջիմում, հա, մարզասրահում, իսկ մեկի համար նաեւ հրաձգությունը։ Զենքից ոնց օգնում են։ Ձախ ոտքը դուսական, ուսերի լայնության։ Զենքը ձեր ձեռքի մեջ պետք է լողայ։ Չէ, ապ, չէ։ Մի հատ գրա, քաշի։ Ինչ հատկանիշներ կարող է զարգացնել հրաձգությունը մարդու մեջ։ Հրաձգության ժամանակ տարբեր բաներ ես սովորում, էլի, այսինքն հրաձգությունը այդ մենակի ինչի որ գալիս ես ուղակի կրակում ես, հա, այսինքն սկսած ֆիզիկական պատրաստվածությունից, որ մինչև այդ նախապատրաստական փուլեր ես անցնում, գիտելիքների այդ առումով զարգացում ես ունենում, նաև կենտրոնանալ, եթե արդեն կոնկրետ ինչ-որ մասնակիցություններ ես պարապում, կարա քարտեզագրություն, տեղագրություն, այսինքն տարբեր ֆունկցիոնալ նոր հնարավորություններ ես ստեղծում մարդու համար զարգանալու։ Պահում եք կապուտ ծիրախին։ Բայց զենքը այնքան ծանր է։ Զենքը ծանր չի, ձեր տան հարթուկն է ծանր։ Խորը շունչ, արտաշունչ, կապուտ բոշկա կրակեց։ Մալածեց։ Խորը շունչ, արտաշունչ, կրակ։ Կրակ։ Խորը շունչ, արտաշունչ, կրակ։ Մեշկով հետ չեն գալիս։ Խորը շունչ, արտաշունչ, կրակ։ Խորը շունչ, արտաշունչ, կրակ։ Վերջացավ։ Վերջացավ։ 3 անգամ քաշում թողում ես։ 1 2 3 Կրակոց ենքով հակում ես ապահովիչը։ Գիտեք ինչ զգացողություն է, որ ես ցախ ձեռքս ուսով հանդերց չեմ զգում ընդհանրապես ծանրությունն ընկել էր սրա վրա։ Իրականում բնականային լարվածություն է, ոչ մի խնդիր չկա, ցավ չի դա, բայց զենքը մի փոքր կավա ձեր համար ծանր է, զուտ մկանները լարված է, որովհետև կրակոցի ցավ չեք կարող զգալ, որովհետև ինքը շատ փափուկ զենք է ու ճիշտ տեղում է։ Չէ, ոչ թե կրակոցի ցավ, այլ որ ծանրության լարվածություն ծանրության հետ կապված։ Գուցե սխալ էի պահել։ Չէ, սխալ չեք պահել, ճիշտ եք պահել։ Շատ լավ, շարունակենք։ Շարունակենք։ Ամեն անգամ նշան բռնելիս ու ձկանը սեղմելիս ես ինձ ավելի ուժեղ, համարձակ ու ինքնավստահ էի զգում։ Վերանը բաց, քորը շունչ, արտաշունչ, կրակոց։ Քորը շունչ, արտաշունչ, կրակոց։ Սեփական փորձով եկա հասա հրաձգարան, որպեսզի եւս մեկ հետաքրքրության մասին գրենք կնոջ օրագրում։ Կրծքի կաթը լավագույն սնունդն է, որ մենք տալիս ենք մեր նորածինին ծննդյան առաջին իսկ օրվանից։ Կրծքով կերակրման ճանապարհին նորաթուխ մայրիկները հանդիպում են ինչպես բազմաթիվ խոչընդոտների, այնպես էլ բախվում տարատեսակ միֆերի։ Հենց այս միֆերը բացահայտելու ենք մանկաբույժ Գոհար Քյարունցի հետ միասին։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Ասում են, որ կրծքով կերակրելը միշտ լինում է ցավոտ եւ կուրծքը վնասվում է։ Դա անխուսափելի է։ Ցավոք սրտի կրծքով կերակրման հետ թերևս ամենաշատ միֆերն են շրջանառում մարդկանց շրջանակում եւ սա ամենատարածված միֆերից մեկն է։ Եթե մայրը տիրապետում է կերակրման ճիշտ տեխնիկային եւ հենց ծննդատանը ծնվելու երեխայի ծննդից անմիջապես հետո բուժ աշխատողը արդեն ճիշտ բացատրում է կրծքին մոտեցնելու ձևերը, կարծում եմ հիմնական մայրիկները չեն ունենա այդ խնդիրը։ Եթե անմիջապես չսկսել կրծքով կերակրել, ապա հետագայում անհնարին կլինի։ Դա նույնպես միֆ է, ցանկացած ժամանակ, եթե լակտացիան արդեն չի ընկճվել ամբողջովին, չի անհետացել, հնարավոր է այն խթանել, եթե ինչ-ինչ պատճառով, օրինակ ելնելով երեխայի, նորածնի առողջական խնդիրներից կամ մայրիկի առողջական խնդիրներից, մի քանի ժամ անգամ 1-2 օր հետաձգվում է կրծքով կերակրումը, այն հնարավոր է լինում վերականգնել։ Շատ մայրիկներ բավարար կաթ չեն ունենում։
Միֆ է, թե իրականություն։ Դա նույնպես միֆ է, ցանկացած մայր արտադրում է այնքան քանակությամբ կաթ, որքան անհրաժեշտ է իր երեխային, սակայն կա ուղիղ համեմատական կապ կերակրման և առաջացած կաթն արտադրության միջև։ Եթե մայրը կերակրում է բավարար չափով, նույնչափ կաթ ինքը արդեն սկսում է արտադրել դեռ մի բանել ավելին, իսկ եթե ինչ-ինչ պատճառներով մայրիկը խուսափում է մտածելով, որ չի բավարարում, կողքից սկսում է կաթնախառնուրդ առաջարկել երեխային, աստիճանաբար լակտացիան ընկճվում է և մենք ունենում ենք արդեն խնդիրներ։ Ասում են նաև, որ շատ մայրիկների կաթը յուղոտ չէ և երեխան չի կշտանում։ Այո, այդպես ասում են, սակայն դա նույնպես ամենատարածված միֆերից մեկն է և մայրիկները սովորություն ունեն կթել կաթը և նայել լույսի տակ, օրինակ, երբ որոշ մայրիկներ դիմում են այս գանգատները, որ կթեցի կաթը և այնպիսի տպավորություններ, ոնց որ լողակաջուր լիներ, կամ թափանցիկ ջուր լիներ, կամ վրեն յուղի շերտ չկարնեստաց։ Ուզում եմ բոլոր մայրիկներին ասել, որ ամեն կին ունի տարբեր բաղադրության կաթ և երբևէ պետք չէ կրծքի կաթը համեմատել կովի կաթի հետ, որը մենք միշտ ունենում ենք թանձր, սպիտակ, յուղոտ, վրեն հաստ շերտով նստած, կրծքի կաթը կարող է ընդամենը այդպես շճային թափանցիկ տեսք ունենալ, բայց այն ունի բավարար բոլոր սննդային արժեքները, ինչ պետք է երեխայի համար։ Կրծքով կերակրող մայրիկները իրավունք չունեն մեջքի վրա քնել, պարկել։ Այո, լիմոն ուտել, մածուն ուտել, քանի որ կրծքի մեջ կաթը կմակարդվի, կդառնա մածուն, այսպիսի միֆեր նույնպես կան տարածված, շատ հետաքրքիր են այդ այսպես ժողովրդական պատկերացումները, սակայն ոչ մեկը իրականությանը չեն համապատասխանում։ Կրծքով կերակրող մայրը պետք է քնի այն դիրքում, որը իրեն հատկապես հարմարավետ և հաճելի է, և ցանկացած պրոցեդուրա, ինչը որ մայրիկին դիսկոմֆորտ տհաճություն է պատճառում, դա կարող է իրոք նվազեցնել կաթն արտադրությունը, իսկ եթե մայրը իրեն կոմֆորտ է զգում մեջքի վրա պառկած, թող քնի ինչպես իրեն հարմար է։ Պետք չէ ուտել կարմիր գույնի սննդամթերք, կծու, թթու և այսպես շարունակ։ Հատկապես մայրիկի սննդակարգի վերաբերյալ շրջանառում են բազմաթիվ այսպես միֆեր, մոտեցումներ, նշեմ, որ կերակրող մայրը չունի սննդային որևէ սահմանափակում։ Եթե այստեղ մի փոքր բացենք փակագծերը, եթե խոսենք գազիկների մասին, երեխայի գազիկների, շատ ծնողների թվում է, որ եթե իրենք օգտագործում են գազ պարունակող որևէ սնունդ, օրինակ դա կարող է լինել խաղողը, կաղամբը, կամ լոբին, այո, նրանց թվում է, որ իրենք կունենան գազով հագեցված կաթ, սակայն նշեմ, որ բազմաթիվ հետազոտություններով ապացուցվել է, որ կրծքի կաթը չի պարունակում ընդհանրապես գազի պղպջակներ, և այդ գազը որևէ մեխանիզմով չի կարող մայրիկի աղիքի լորձաթաղանթից անցնել արյան շրջանառություն, այնուհետև անցնել կաթնածորաններ, և մենք ունենանք գազ պարունակող կաթ։ Այստեղ կա մի, կարելի ասել, բացատրություն այդ երևույթին, որ ինչու օրինակ մայրիկը կերավ լոբի և երեխան անհանգիստ է։ Սովորաբար ծննդաբերությունից հետո, եթե մայրիկը ունի օրինակ կարեր կամ ինչ-որ դիսկոմֆորտ, ինքը հատկապես չի կարողանում գազ պարունակող սնունդը մարսել և ունենում է որոշակի դիսկոմֆորտի զգացողություն ցավ աղիքների շրջանում, մենք գիտենք, որ ցանկացած ցավի հետևում թաքնված է ստրեսը, իսկ ստրեսը առաջացնում է կորտիզոլ հորմոն, որը անցնելով արդեն արյան շրջանառություն և անցնելով կրծքի կաթի մեջ կարող է փոխանցվել երեխային, և այդ անհանգստությունը ունենա նաև բալիկը։ Իսկ եթե մայրը նորմալ մարսել է, նա որևէ խնդիր չունի այդ լոբին կամ խաղողը մարսելու հետ, երեխան նույնպես լինում է հանգիստ և երջանիկ։ Ինչ վերաբերվում է ալերգեններին, այստեղ նորից խոսենք կարմիր կամ այլ գույն պարունակող մթերքների մասին, ցիտրուսների մասին, նշեմ, որ եթե մայրը շատ խիստ հիպոալերգեն դիետա է պահում, այսինքն խիստ հրաժարվում է ալերգիկ մթերքներից, ավելի ուշ շրջանում մենք ունենք ավելի մեծ հավանականություն, որ կունենանք ալերգիկ երեխաներ։ Ինչու, քանի որ երբ մայրը օգտագործում է նորմալ չափով ալերգեններ, նա փոխանցում է այդ ալերգենները արդեն նոսրացված հակամարմիններ է փոխանցում երեխային, որը երեխային պաշտպանում է հետագայում այդ ալերգեններից։ Եվ եթե, օրինակ, մայրը կերել է ելակ կամ ազնվամորի կամ պոմիդոր, ինչ-որ կարմիր ցիտրուսներ, վաղը միսօր արդեն 6 ամսեկանից հետո, երբ մենք սկսում ենք հավելյալ սնունդը և երեխային առաջարկում ենք այդ ալերգենները, հաճելիորեն զարմանում ենք, որ երեխան չունի ալերգիա այդ մթերքների հանդեպ։
Naev շատ տարածված է, որ խտացրած կաթը, գարեջուրը, սամիթի ջուրը, սրանք բոլորը օգնում են կատնարտադրությանը, հա? Նպաստում են։ Ցավոք սրտի, դա այդպես չէ, եւ ավելին ասեմ, որ այդ մթերքները, որոնք որ դուք թվարկեցիք, դրանք առողջ ծննդի բաղադրիչներ չեն համարվում եւ կարող են վնասել հատկապես մայրիկի առողջությանը, դրա փոխարեն ավելի լավ է մայրը խմի ջուր եւ օգտագործի վիտամիններով հարուստ ծնունդ։ Իսկ ինչ կասեք պրյանիկների մասին։ Դրանք նույնպես որևէ ձևով չեն խթանում կատնարտադրությունը։ Եթե շատ թարմ է, համեղ է, մայրիկը հաճույքով ուտում է, իհարկե օրը կարող է 1 կամ 2 հատ ուտել, բայց դրանք նույնպես սուտ կալորիաներ են, այսպես քաղցրավենիքներ են, որոնք ընդամենը լցնում են ստամոքսը, բայց օգտակար միկրոէլեմենտներ, վիտամիններ չեն պարունակում։ Ասում են նաև, որ կերակրելու ընթացքում, երբ ջուրը խմում ես, կաթը ջրիկանում է։ Չկա այդպիսի հասկացություն, դա ոչ մի ձևով հիմնավորված չէ, ջուրը հեղուկ է, որը նպաստում է նորմալ կատնարտադրությանը, եթե մայրը ջրազրկված է, անհրաժեշտ քանակությամբ հեղուկներ չի ստանում, նա կարող է չունենալ բավական քանակությամբ կաթ, եւ հեղուկներ հատկապես ջուր խմելով մենք նպաստում ենք նորմալ քանակի կաթի արտադրությանը։ Ամառվա շոգին կրծքով կերակրելիս անպայման երեխային նաեւ պետք է առաջարկել ջուր։ Ոչ մի դեպքում դա նույնպես հիմնավորված չէ, եթե երեխան սնվում է բացառապես կաթով, դա լինի կրծքի կաթ թե կաթնախառնուրդ, միևնույն է, մինչև 6 ամսական երեխային ջուր չենք առաջարկում։ Իսկ շոկ եղանակին կաթը կարող է թթվել։ Կրծքի կաթը երբևէ չի թթվում, կրծքի մեջ հատկապես չի թթվում եւ կթած վիճակում, եթե պահպանվել են սանիտարահիգենիկ բոլոր կանոնները, եթե կաթը երկար ժամանակ չի գտնվել սենյակային ջերմաստիճանում կամ եթե սառցախցիկում ասեմ, որ անսահմանափակ ժամկետով մենք կարող ենք պահպանել, սառնարանում կարող ենք պահպանել 48-ից 72 ժամ տևողությամբ, սակայն խորուր չի տրվում, եթե շշի մեջ է, այդ շշով կերակրել են երեխային, նորից նույն շշով տալ, եթե կաթը ինչ-ինչ պատճառով պահեստավորվում է, օրինակ մայրը 1-2 օրով հեռանում է քաղաքից, երկրից եւ երեխային պետք է պահեստավորած կթած կաթը տալ, այն պահպանում ենք սառնարանի դռան վրա եւ անհրաժեշտ քանակությունը, որ երեխան պետք է խմի, մենք տեղափոխում ենք արդեն շշի մեջ, այն հասցնում ենք մարմնի ջերմաստիճանի, գոլացնում ենք 36-37 աստիճանում առաջարկում ենք երեխային, իսկ մնացորդը, եթե մնացել է շշի մեջ, արդեն թափում ենք, հաջորդը արդեն սառնարանում դրված նոր պորցիայից ենք ավելացնում։ Մայրը իրավունք ունի կրծքով կերակրել երեխային, երբ ջերմություն ունի կամ օգտագործել է որևէ դեղամիջոց։ Ջերմության դեպքում պարտադիր պետք է նա շարունակի երեխային կերակրել, հատկապես եթե մայրը հիվանդ է որևէ շնչական հիվանդություններով, այդ դեպքում նա արտադրում է հակամարմիններ եւ կրծքի կաթի միջոցով փոխանցում է այդ հակամարմինը երեխային։ Սակայն այդ ժամանակ, երբ մայրը հիվանդ է եւ ջերմում է, նա պարտադիր պետք է կրի դիմակ եւ ամեն կերակրելուց առաջ երեխային ձեռքերը պետք է խնամքով լվանա, ինչպես նաեւ երեխայի հետ կապված որևէ պրոցեդուրա իրականացնելիս, օրինակ շորեր հագցնելու ընթացքում լողացնելուց պետք է անպայման նախորոք մայրը ձեռքերը շատ լավ լվանա։ Ինչ վերաբերում է դեղորայքին, հիմնական դեղորայքը, եթե նշանակում է բժիշկը, նա պետք է անպայման տեղյակ լինի, որ տվյալ կինը կուրծք է տալիս երեխային, կերակրող մայրը, եւ արդեն անպայման քննարկվի բժշկի հետ այդ դեղորայքի օգտագործման խիստ կարեւորությունը, անհրաժեշտությունը։ Եթե այն համատեղել է կրծքով կերակրման հետ, արդեն բժիշկը նշանակում է, եթե չէ, այլ ընտրանքային տարբերակներ է մտածվում։ Չի կարելի կերակրել երեխային դաշտանի ժամանակ։ Դա նույնպես միֆ է, երեխային հանգիստ կարելի է կերակրել եւ դաշտանի ժամանակ։ Ավելին ասեմ, եթե երկրորդ հղիություն է արդեն եղել եւ մայրը հղի է ու շարունակում է երեխային կերակրել, իհարկե կարելի է։ Լինում են դեպքեր, երբ դաշտանի ընթացքում կամ հղիության ընթացքում կաթը մի փոքր փոխվում է համային առումով, քանի որ նոր հորմոններ են արտադրվում, կաթի բաղադրությունն է փոխվում, այդ դեպքերում եզակի երեխաներ հենց իրենք են հրաժարվում կաթի օգտագործումից։ Եթե երեխան ինքնուրույն հրաժարվել է եւ ոչ մի ձևով հնարավոր չի լինում վերականգնել կրծքով կերակրումը, դա այն եզակի դեպքերն են, երբ կարելի է ժամանակավորապես դադարեցնել։ Այլ ինչ հետաքրքիր միֆերի եք հանդիպել տարիների ընթացքում։ Հիմնական միֆերի մասին կարծում եմ խոսեցինք, չունեմ ավելացնելու։ Ձեր խորհուրդը կրծքով կերակրող մայրերին։
Նշեմ, որ կրծքի կաթը լավագույնն է երեխայի համար, այն անվճար է, այն ամենահամեղն է, ամենաօգտակարն է, եւ եթե անգամ վերցնենք չակերտավոր, այսպես ասած, լավագույն կաթնախառնուրդը, երբ բժիշկները գիտեք, որ շարունակական վերապատրաստումների են մասնակցում եւ հաճախ հնչում են նաեւ որոշակի ներկայացնում են ավելի ճիշտ կաթնախառնուրդներ, որոշակի մարդիկ, արտադրողները կամ ներկայացուցիչները, եւ երբ գովաբանվում, փառաբանվում է այսպես ասած կաթնախառնուրդը, միշտ վերջում նշում են, որ այս կաթնախառնուրդը մաքսիմալ է մոտեցված կրծքի կաթին եւ մոտավորապես օրինակ մոտ 200 կամ 300 բաղադրիչ կա նրա մեջ, որը որ դեռևս կրծքի կաթի մեջ չեն կարողացել հասկանան դա ինչ է եւ ավելացնեն կաթնախառնուրդին։ Մարքեթինգի շատ ուժեղ ձև է։ Ինչ է, որ այդ պատկերացրեք, որ 200 կամ 300 կոմպոնենտ կրծքի կաթի մեջ ավել է ի տարբերություն, այսինքն ոչ մեկը դեռ չի կարողացել արտադրի կատարյալ կաթնախառնուրդ, որը գոնե մի փոքր նման լինի կրծքի կաթին, ինչքան էլ փորձում են նմանեցնել, ինչքան էլ փորձում են ստանալ կատարյալ, միևնույնն է, դեռևս ոչ ոքի չի հաջողվել, այնպես որ կրծքի կաթը կատարյալ է եւ երեխայի համար անփոխարինելի, եւ ավելին ասեմ, ամեն մայր արտադրում է իր երեխային համապատասխան բաղադրությամբ կրծքի կաթ, այնպես որ ցանկացած մայրիկ պետք է շահագրգռված լինի իր երեխային տալ լավագույնը, ես կասեի ոսկյա սնունդը։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Պատրաստելուց բացի կանայք խոհանոցում տրամադրություն են ստեղծում։ Դիտենք հերթական տեսանյութը եւ գրի առնենք բաղադրատոմսը։ Ողջույն, այսօր պատրաստելու ենք խամոնո վաղցան, դրա համար մեզ անհրաժեշտ է ռուկուլա, լոլիկ, ֆետատեսակի պանիր, մանանեխ, ձիթապտղի յուղ, բալսամիկ, ավոկադո, լիմոն, լայմ, ելակ եւ իհարկե խամոն։ Չենք մոռանում նաեւ համեմունքների մասին, թե ինչ սկսենք։ Եթե խամոն կդժվարանաք գտնել, կարող եք փոխարինել բեկոնով։ Վերջ, մեր աղցանը պատրաստ է, կարող ենք մատուցել։ Բարի ախորժակ։ Հակվեց կնոջ օրագրի այսօրվա էջը Վաղնան պայմաններ բացելու ակնկալիքով։ Կհանդիպենք։